բարև ժողովուրդ, ես ուզում եմ ասեմ, որ ես երկու երեխաների մամա եմ, փոքրիկս 11 ամսական է, մեծս 4 տարեկան, ու եկել եմ ձեզ հետ կիսվելու իմ որպես մամա և 21-րդ դարի դարում ապրող կնոջ փորձով. Այնքան դժվար է, չգիտեմ որտեղից սկսեմ, այնքան շատ բան ունեմ ասելու, բայց այսօր շատ աննշան, բայց կարևոր բանի մասին պետք է խոսեմ, որ մեր կյանքի անբաժանելի մասն է դարձել։ Այսպես ասած, 21-րդ դարում կանայք պետք է ադապտացվեն դարաշրջանի պահանջներին, այսինքն ուզում են, որ կինը հերոս լինի, մայր լինի, բիզնեսվումեն լինի, աշխատող լինի, չու գիտեմ, գեղեցկուհի լինի, ես ամեն ինչը, այսպես պաթեթով են ուզում, ու իրականում շատ-շատ դժվար է այդ բոլոր դերերում իդեալական լինել, ու ես ընկել էի այդ մեծ տաշտի մեջ, այսպես ասած, առաջին երեխայի ծնվելուց հետո, այսինքն կարիերայի մեջ էի խորացված, ինքնուրույն, հանկարծ մի փոքրիկ էակա ծնվում քո կյանքում, որ լեզու բերան չունի, ու քեզանից միայն լացնա կոմունիկացիայի միջոցով, ու քեզանից ուզում ա, որ դու իրան խնամես, պաշտպանես, միևնույն ժամանակ հասցնես աշխատել, միևնույն ժամանակ տունը պահես, այսպես։ Այսպես անպաշտպան իրավիճակս ինձ նետեց նրան, որ ես բացահայտեցի մայրիկների ամենաառաջին օգնական 5 մետրանոց կտորը, որը անգլերեն ասում են wrap, հայերեն թարգմանվում է մանկապարկ։ Երեխան, որ ծնվում է 9 ամիս մեր փորիկի, մեր սրտիկի, մեր արյան շրջանառության, տպտպոցի, մեր ձայնի մեջ էր ապրում, մեկ է հանկարծ այդ փոքրիկին հանում ենք, տանում ենք, մի հատ պլաստիկի մեջ ենք դնում, սառը, ոչ ջերմով, ոչ մի ծանոթ բան չկա իր ամբողջ 9 ամսվա կյանքից, ու ասում ենք, ինչի է լացում երեխեն, ու ասում ենք, ինչի է անթատ գրկի վրա ուզում։ Մեկ է հանկարծ բոլոր առաջինեք մամաները արդեն գիտեն, գրկիցս չի իջնում, ձեռքերս ազատ չի, դոշիս վրա քնում է, հենց կուրտքը տալիս եմ, հենց դնում եմ, մի 5 րոպե հետո զարթնում է, այսպես, ինչ ասեմ, մամաների 80%-ը այդ ճանապարհով անցել է, ու շատ, դա շատ բնական ու առողջ երեխայի ռեակցիա է։ Ինչա տեղի ունենում, մենք կամուրջ պետք է ստեղծենք իրանց նախկին բնակավայրից դեպի սառը պլաստիկե կայլասկայի մեջ տեղափոխելու ճանապարհին, և որն է այդ կամուրջը, դա հենց մանկապարկն է, ինչպես կասեր ռեփը, ինչպես փոխեց իմ կյանքը։ Բնականաբար առաջինեկս ծնվեց և ամբողջ օրը գրկիս վրա էր ուզում, ձեռքերիս մեջ, մեջքս հոգնում էր, ոչինչ չէի կարողանել, նույնիսկ մազերս չէի կարողանում սանրել, ուր մնաց ճաշեփեի, աշխատեի և դուրս գայի, կայլասկի մեջ էի դնում, վերջում կայլասկեն իրան գրկած, կայլասկեն էլ քշելով, այսպես փողոցով գալիս էի, արդյունքում ամբողջ օրը սանձնում էր իրան, այսպես երկու ձեռքերս օկուպացված մանգալով մեր շատ հարթ գեղեցիկ փողոցներով, հատուկ մանկասայլակի համար ստեղծված, հումոր էր վերջինը։ Մեկ-մեկ զարմանում եմ, $1000, $800 կաշվե մանկասայլակներ, այսպես ժամանակակից կանայք մինչև ամուսնանալը ակտիվ են, ինքնուրույն են, կարիերային հետևող, աշխատասեր, լավ սովորող եւ այլն եւ այլն, այսպես հանկարծ ծնվում է մի փոքրիկ էակ, մաքսիմում 4 կիլո կամ 4.5 կիլո, ու քո կյանքը լրի շրջվում է։ Փոքրիկը ընդամենը լացել գիտի, չի տիրապետում մարդկային լեզվին, որ ձեզ ասի ինչ ա ուզում, ոնց ա ուզում, երբ ա ուզում, և դու պետք ա կարողանաս քո ինստինկտներին վստահելով գուշակել, թե ինչ ա ուզում, երբ ա ուզում, ոնց ա ուզում, ինչպես ա ուզում։ Բնականաբար իմ առաջնիկը, որ ծնվել էր, այդպես մոլորված էի, մի քիչ էլ հաշվի առնենք Հայաստանում, ովքեր են նորածին ունեցող մամաներին խորհուրդ տալիս, դա տատիկներն են մեր, հարևանն է, բարեկամն է և բժիշկները, այսպես երկու ծայրահեղություններ, արդյունքում մեր տատիկները միգուցե իրենց ժամանակ ճիշտ էին, բայց ոնց որ այս քաղաքային կյանքին այդքան էլ չի համապատասխանում գիտելիքները, բժիշկներն էլ միայն բժշկական տեսակետից են հարցին նայում, ուր մնաց էմոցիոնալ հատվածը։ Լավ, հիմա անցնեմ բուն պատմությանը, ինչ էի ուզում ասեի, այս մանկապարկը եկավ փոխելու իմ կյանքը ամբողջովին, այսինքն նախկին Մարիամը, որ
ուզում էր աշխատեր, հետևեր, կարիերա ստեղծեր, ակտիվ լիներ սոցիալական կյանքում, հանկաց մի օր գանվեց ու այդ փոքրիկ էակը չէր իշնում իր ձեռքերից, ձեռքերի մեջ քնում էր, հենց դնում էինք տեղաշորի վրա, միանգամից արթնանում էր եւ Մարիամը նույնիսկ մազերը սանրել, ճաշեփել, ուր մնաց աշխատել չէր կարողանում։ Սկսեցի ուսումնասիրել, ինչպես ասում են, մի հատ լավ չես տարապում, դրա լուծումը չես գտնում։ Ուսումնասիրել, դրսի էքսպերտների հետ սկսեցի խորհրդակցել, թե ոնց պետք է լինի այս երեխան, ինչքան ժամանակ իմ ձեռքերի վրա պետք է ապրի։ Ու ինձ շատ գեղեցիկ ձևով բացատրեցին, թե 9 ամիս ինքը բնակվում էր իմ փորի մեջ, որտեղ լսում էր իմ ձայնի տատանումները, իմ արյան շրջանառությունը, իմ սրտի բաբախը, իմ հոտը, ու հանկարծ մի օր ծնվեց, այդ փափուկ տաքուկ պաշտպանված անկյունից տարանդրեցին պլաստիկե մանկասայլակի մեջ։ Դե բնականաբար անպաշտպան էակների եւ փոքրիկների մոտ ինքնապաշտպանական ռեակցիան շատ բարձր է եւ անդադար կսկսեր լացել եւ ձեռքերիցս չէր իջնել, չէր իջնի, որովհետեւ ինքը իր նախկին բնակության տեղն է ուզում։ Այսպես եւ ես գտա այդ կամուրջը, որով դու կարողանաս հասցնել ամեն ինչ, միևնույն ժամանակ փոքրիկին կտաս այն ամեն ինչի ինչ ուզումը, հետո կամաց-կամաց իր որոշումով ինքը քո գրկից կգնա դեպի որտեղ որ ուզում է։ Եվ հայտնաբերեցի ռեփը, այսպես ասած, մանկապարկը։ Հայաստանում երբևիցե չեմ տեսել, անկեղծ ասած, որ մարդիկ օգտագործեն մանկապարկը իրանից ինչա ներկայացնում։ Դա սլինգ չի, դա մայսլինգ չի, դա կենգուրու չի, դա 5 մետրանոց ուղակի կտորը, որակյալ կտորը, որը հատուկ ինքնուրույն կարողանում ես քո վրա փաթաթել եւ երեխային դոշիկ դնել։ Այսպես այնտեղ երեխան կարող է քնել ինչքան ուզում է, դու հենց այնտեղից կարող ես երեխային կրծքով կերակրել եւ երեխայի դիրքը հենց քո դոշին, ոտքերի բացված եւ այնպես է, որ օգնում է կերակուրը դեպի ներքև իջացնել։ Զուգահեռաբար երեխաների մոտ շատ ուժեղ է լինում նորածին ժամանակ գազիկները, այսպես ասած, որը փորը փորիկին կպնելով տաքացնում եւ օգնում է, որ երեխային այդ ցավերը գազային կամ ինչպես ասում են գլյուկոզի բաժանումը կատնային շատ ցավի ցավ չվաճառի։ Բնականաբար երբ որ երեխան այսպես առանց լացելու, առանց ջղացկվելու անցնում է օրը, գիշերն էլ լավ քունն է ապահոված լինում։ Բնականաբար մի կարևոր բան էլ հիշեցնեմ, մաշկ-մաշկի շփումից երեխ ըստ հետազոտության երեխայի ուղեղի բջիջները ավելի լավ են զարգանում, քան ուղակի երեխան ոչ մի հպում չունենա։ Բնականաբար մանկասալյակին հապվելով բջիջները շատ չենք զարգացնի։ Մի քիչ էլ խոսեմ տեղական կարծրատիպերին, որ հանդիպեցի այս փորձառության ընթացքում, չէի կարողանում ռեփ մանկապարկ ճարել, պատվիրեցի դրսից, ոչ մի տեղ այստեղ չեմ տեսել, որ վաճառեն։ Երկրորդը, տատիկները փողոցում մոտիկանում էին, ինձ ասում էին, «Վայ աղջիկ ջան, երեխայի մեջքը ինչի՞ ես կոտրում, մեղք չի այդ մեդ երեխեն»։ Չէ, երեխայի մեջքը չեմ կոտրում, որովհետև երեխան օվալաձև ուղակի դոշիս է կպած եւ բնականաբար օվալաձևը չի կոտրում երեխայի մեջքը։ Երրորդը, պարզեցի, որ մեր տատիկները օգտագործել են իրենց շալերը երեխային իրենց մեշկի կամ դոշի վրա փաթաթելով եւ գնացել են հանդը աշխատելու։ Նշանակում է, սա մի գիտություն է, որ դարերից է եկել, եւ վերջինը ասեմ, որ մանկասալյակ ընդամենը գոյություն ունի 100 տարի։ Դրանից առաջ երեխաները մեծացել են ծնողին կպած, որովհետեւ շատ վտանգավոր էր թողնել երեխային մենակ կամ ինչ-որ մեկի վերահսկողության, եւ բնականաբար երեխաները եղել են կամ դոշին, կամ մեշքին իրենց ծնողների։ Ռեփի մասին, երկրորդս ծնվեց, բնականաբար ես ամբողջը գիտեի եւ օգտագործեցի արդեն, անկեղծ կլինեմ, երկրորդ ամսվանից գործի եմ դուրս եկել, կարողացել եմ հասցնել ամեն ինչ երեխային, ոչ մի խոչընդոտ չի հանդիսացել, որովհետև երբ որ ես մանկասալյակը վերցնում եմ, դուրս եմ գալիս Երևանի փողոցներ ման գալու, ես ավելի շատ այդ մանկասալյակն եմ գրկում, քան քշում։
ամենտեղ քանդված է, ամենտեղ թեքահարթակ չկա, թեքահարթակել եթե կա, թեքահարթակի վրա երևի ես ավելի շատ սահնակ կշեմ, քան կիճացնեմ մանկասայլակը, եւ բնականաբար լավագույն միջոցը իմ ոտքերով երեխային դոշիս, ես կկարողանամ զբոսնել 2-3 ժամ, մաքուր օդի կտանեմ, ու ամենակարևոր բանն եմ ուզում ասեմ, կրծքով կերակրող մամաների համար, երբ որ երեխան քո դոշին է, չգիտեմ ինչ քիմիական ռեակցիաներ են տեղի ունենում այդ ընթացքում, ասում են թե օքսիտոցին մի քանակն է բարձրանում, երբ որ դու ֆիզիկապես նայում ես երեխային, դրա համար շատ կաթես ունենում, փորձս ապացուցեց, որ երբ որ երեխաներիս մանկապարկի մեջ էի փաթաթում, մի քանի ժամ հետո իրոք շատ կաթեի ունենում, ու երեխա sense մաքուրոտ շնչած, ես էլ իմ գործերը վերջացրած գալիս էինք հանգստանալու ու կաթուտելու։ Այսօր ես կանա, բնականաբար լիքը բան ունեմ պատմելու, բայց այդ ամեն ինչը մյուս անգամ։